Բարի երեկո, եթերում օրվարատվականի հիմնական թողարկումն է։ Պաշտպանության բանակում շարունակվում է անձնակազմին սննդով ապահովելու նոր տարբերակի ներդրման գործընթացը։ Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունից տեղեկացնում են, որ նման հերթական ճաշարանի բացման արարողությանը մարտի 8-ին մասնակցել և մատուցվող սննդատեսակներին ծանոթացել է Արցախի հանրապետության պաշտպանության նախարար, պաշտպանության բանակի հրամանատար գեներալ-մայոր Ջալալ Հարությունյանը։ Ինչպես պարենային ապահովման նոր տարբերակին անցած մյուս բոլոր զորամասերում, այստեղ ևս անձնակազմի արձագանքը միանշանակ դրական է։ Միավորման հրամանատար գնդապետ Կարեն Շաքարյանի համոզմամբ Հակացիական կազմակերպության կողմից սննդի ապահովման գործընթացի իրականացումը հրամկազմի համար խնայում է ոչ միայն հսկայական մարդկային և նյութական միջոցներ, այլև ապահովում է հավելյալ ազատ ժամանակ, որը հնարավորություն է ընձեռում մարտական պատրաստության ու պատրաստականության համալիր գործընթացներին հատկացնել շատ ավելի մեծ ուշադրություն։ Իդեպ միավորման ենթակա մյուս զորամասերում ևս ընթացքի մեջ են պարենային ապահովման նոր տարբերակի անցման աշխատանքները, որոնք կավարտվեն սահմանված ժամկետներում, նշված է հաղորդագրության մեջ։ Նոր ճաշարանի սպասարկող անձնակազմի գերակշիռ մասը գեղեցիկ սեռի ներկայացուցիչներ են, քանի որ ճաշարանի բացումը համընկել է կանանց միջազգային տոն օրվա հետ, վերջիններս նվերներ ու շնորհավորանքներ են ստացել հրամանատարության և մատակարար ընկերության ղեկավարության կողմից։ Կանանց մեծարման միամսյակը Ստեփանակերտում իր իրավունքների մեջ է։ Տոնական շունչը մայրաքաղաքում նկատելի էր դեռ մարտի 7-ից։ Ստեփան Շահումյանի անվան ուղագաձև պուրակն անցորդներին ներկայացավ նոր գունարատ ու ծաղկառատ տեսքով։ Սա քաղաքապետարանի առաջին անակնկալն էր, որ հակառակ կենցաղային բազմապիսի օգսերին գեղեցիկ սեռի ներկայացուցիչները հատուկ միամսյակի արդիվ ու միամսյակի թեմատիկայով կահավորված միջավայրում զբոսնելու, հանգստանալու հնարավորություն ունենան։ Մինչ նրանք վայելում էին այդ ամենը քաղաքի կենտրոնում, ծայրամասային փողոցների բնակչուհիները անակնկալներ ստացան, դա էլ հենց միամսյակի մեկնարկին, մարտի 8-ին։ Քաղաքապետարանի աշխատակիցներն ու մի խումբ կամավորներ գարնանային բազմերանգ, ծաղկեփնջեր ու շնորհավորական բացիկներ են նվիրել նրանց՝ ի նշան հարգանքի ու գնահատանքի։ Միամսյակը շարունակվում է, այնպես որ անակնկալներ դեռ սպասվում են։ Ադրբեջանի իշխանությունները կանանց մարտի 8-ը յուրովի են շնորհավորել։ Կիրակի Բաքվում խոչընդոտել են ֆեմինիստուհիների ակցիան, ոստիկանությունը հերթական անգամ ուժ է գործադրել լրագրողների դեմ, հաղորդում է Թուրանը։ Ամենից շատ տուժել է Մեդան TV լրագրող Իզոլդա Աղայևան, որը Պարանոցի հատվածում քերծվածք է ստացել։ Նույն հեռուստաալիքի մեկ այլ լրագրող, Այսել Օմոդովային, ձերբակալել են, երբ նա ֆիքսել է ակցիայի մասնակիցներից մեկի ձերբակալումը։ Թոփլում TV լրագրող Զարիֆա Նովրուզը ձերքի վնասվածք է ստացել։ Ճնշմանը ենթարկվել նաև Թուրանի լրագրողները։ Լրագրողների մի մասը տուժել է ակցիայից հետո, երբ գնացել են ոստիկանական բաժանմունք սպասելու ակցիայի մասնակիցների ազատ արձակմանը։ Հանգստի անտոնական օրերը բոլորովին էլ տոնական տրամադրություն չբերեցին նավթ արտունահանող երկրներին։ Ռուսաստան, ՕՊԵԿ բանակցությունները ձախողվեցին։ Սաուդյան Արաբիան պատրաստվում է ավելացնել նավթի արտունահանումը։ Պարզվեց, որ դա կարող է բավական լինել, որ նավթի համաշխարհային գները հասնեն վերջին 25-30 տարվա մինիմումին։ Չնայած որոշ վերլուծաբաններ այս արգացումները նաև կորոնավիրուսի տարածման անուղղակի հետևանք են համարում։ Ամեն դեպքում փաստն այն է, որ 2-3 օրվա ընթացքում նավթի գներն իջան ավելի քան 30%-ով։ Փետրվարի 6-ին Վիեննայում տեղ ունեցավ հանդիպում ՕՊԵԿ-ի անդամ երկրների նավթի նախարարների միջև, որտեղ մտադիր են եղել 1.5 միլիոն բարելով կրճատել խմբի անդամ երկրների նավթի արդյունահանումը, բայց անհրաժեշտ որոշումն այդպես էլ չի ընդունվել։ Այս մասին հայտարարել է Իրանի նավթի նախարար Բիժան Նաբդարզանգանեն, նշելով, որ ՕՊԵԿ-ը կազմակերպությանը չանդամակցող երկրներին կոչ է արել նավթի 1.5 միլիոն բարել կրճատումն ապահովելու համար օրական 500,000 բարելով կրճատել նաև իրենց նավթի արդյունահանումը, և այդ պատճառով անհնար դարձավ ընդհանուր հայտարարի գալը։ Խնդիրն այն է, որ կորոնավիրուսի տարածումը պակասեցրել են նավթի պահանջարկն աշխարհում, հիմքեր ստեղծելով գնանկման համար։ Իրավիճակը սակայն սրվեց այն բանից հետո, երբ Մոսկվան մերժեց կրճատել նավթի արդյունահանման ծավալները։ Դրանից հետո ՕՊԵԿ-ի և Ռուսաստանի միջև նավթային համաձայնությունը չեղարկվեց։ Այս գործարքը խզվելուց հետո նավթի գները ընկել են 30%-ով։ Բրենդ մակնիշի նավթի գինը ուրբաթորվա մոտ $42-ից երկուշաբթի հասել է $31-32 մեկ բարելի դիմաց։ 30 տարվա ընթացքում սա նավթի գների ամենաուժեղ անկումն էր։ Ինչպես հաղորդում է Bloomberg-ը, սա Բրենդի գների ամենամեծ անկումն է մեկ օրվա ընթացքում 1991 թվականի Պարսից Սոթի պատերազմից հետո։ Բանակցությունների ձախողումից մի քանի ժամ անց Սաուդյան Արաբիան, ՕՊԵԿ-ի դեֆակտո առաջնորդ, սկսեց գնային պատերազմ, վերջին 20 տարվա ընթացքում առավելագույնս իջեցնելով նավթի գներ նոտար երկրյա շուկաներում, առաջարկելով աննախադեպ զեղչեր Եվրոպայում, Ասիայում և Միացյալ Նահանգներում, փորձելով գայթակղել նավթարդյունաբերող ընկերություններին։
Միևնույն ժամանակ Էրրիադը հայտարարել է, որ կարող է բարձրացնել նավթի արդյունահանումն անհրաժեշտության դեպքում օրվա համար հասցնելով միջև ռեկորդային 12 միլիոն բարել մակարդակի։ Նաև այս զարգացումների հաշվարկով միջազգային փորձագիտական շատ կենտրոններ կանխատեսում են, որ գնանկումը կշարունակվի, հասնելով 1 բարելի դիմաց միջև 20 դոլարի։ Արմինե Պետրոսյան, Օր։ Նավթի շուկայում արցանագրված վայրիվերումները լուրջ մարտահրավեր են Ադրբեջանի համար։ Այս պահին սա ոչ միայն եկամուտների կրճատում է նշանակում, այլև մի շարք պետական ծրագրերի վերանայման անհրաժեշտություն։ Հարցն այն է, որ այդ երկրի պետական բյուջեն կազմելիս նավթի գինը կանխատեսվել է մոտավորապես 55 դոլարի սահմաններում 1 բարելի դիմաց։ Գրեթե կրկնակի անկումը արդեն ոչ թե մարտահրավեր է, այլ շատ մեղմացած վտանգավոր։ Բաքուն լուրջ գլխացավ ունի այլ ոլորտում ևս։ Ադրբեջանում ոչ կառավարական հետազոտական կազմակերպություններից մեկը հրապարակել է 2003-2019 թվականների ադրբեջանական բանակի կորուստներն ամբողջացնող ցուցանիշները։ Զոհերի ոչ պաշտոնական թվերը պաշտոնականին գերազանցում են մոտ 200-ով, բայց ըստ էության դա էլ ամենը չէ։ Անգամ ոչ կառավարական կազմակերպության ներկայացրած ցուցանիշները բավական հեռու են կորուստների իրական թվերից։ Կասպյան ռազմական հետազոտությունների ինստիտուտը 2003-ից մինչև 2019 թվականն ընկած ժամանակահատվածում Ադրբեջանի զինված ուժերի ունեցած կորուստների վերաբերյալ տեղեկություններ է հրապարակել, որոնք ձեռք են բերվել ադրբեջանական մամուլի և սոցիալական ցանցերի մշտադիտարկման արդյունքում։ Տեսնում ենք էական տարբերությունը թվերի մեջ, որ Կասպյան ռազմական հետազոտությունների ինստիտուտի կողմից տված թվերը ավելի բարձր են, քան պաշտպանության նախարարության կողմից հրապարակած տվյալները։ Ավելի կոնկրետ նշված ժամանակահատվածի կտրվածքով Ադրբեջանի պաշտոնական աղբյուրները 1066 կորուստ են նշում, իսկ Կասպյան հետազոտությունների ինստիտուտը 1199։ Բայց անգամ այս դեպքում թվերն ամբողջովին չեն արտացոլում իրականությունը։ Արցախցի ադրբեջանագետը կասկածելի է համարում 2014-15 թվականների ցուցանիշները։ Այս շրջանում ադրբեջանական կողմը գրեթե ամենօրյա ռեժիմով դիվերսիաներ էր իրականացնում և զոհեր տալիս, բայց ըստ ինստիտուտի տվյալների, այդ 2 տարվա ընթացքում կորուստների ընդհանուր թիվը ընդամենը 170 է։ 2014-2015 թվականի մինչ ապրիլյան իրադարձություն պատերազմի ժամանակահատվածի Ադրբեջանի կորուստների տվյալները ներկայացվածը բավականին նվազեցված է։ 2016 թվականի ցուցանիշներում կեղծիկներն առավել ակներև են, այդ տարվա կորուստների ընդհանուր թիվը ներկայացվում է 150, այնինչ դեռ 2016-ին բաց աղբյուրներ հետազոտելիս ստացել էին մի քանի անգամ ավելի մեծ թիվ միայն ապրիլ-մայիսի կտրվածքով։ Ակնհայտ դարձավ, որ ապրիլյան պատերազմում Ադրբեջանի կորուստները առնվազն պետք է դիտարկել 600-ից մինչև 800-ի սահմաններում։ Դա ասում եմ ընդամենը առնվազն, միգուցե ավելի շատ են կորուստները։ Ընդ որում նույն ադրբեջանական պաշտոնական և ոչ պաշտոնական աղբյուրները ավելի վաղ հրապարակումներ էին արել, որոնք հակասում են իրենց հրապարակած նոր թվերին։ Կասպյան ռազմական հետազոտությունների ինստիտուտը դեռևս 2016 թվականի ապրիլի 11-ին հրապարակել է մի զեկույց, որի համաձայն ապրիլի 1-ից մինչև ապրիլի 11 ընկած ժամանակահատվածը Ադրբեջան ունեցել է 93 կորուստ, խոսքը ապրիլյան պատերազմի մասին է։ Իսկ պաշտպանության նախարարությունը հրապարակել է միայն, որ ապրիլյան պատերազմի ընթացքում տվել են 31 զոհ։ Թվերը փոխվում են, բայց մոտեցումները ոչ ադրբեջանի կորուստների մեջ բուն ադրբեջանցիները շատ փոքր թիվ են կազմում։ Երբ որ արդեն սկսում են ուսումնասիրել տվյալ զոհերի անվանական ցանկերը, անունազգանունները, ակնհայտ է դառնում, որ զոհերի մեծամասնությունը ազգային փոքրամասնություններ են՝ Թալիշներ, լեզգիներ, նոդիններ։ Արցախցի ադրբեջանագետի գնահատմամբ Բաքուն այս ճանապարհով 2 հարց է լուծում. մի կողմից ազգային փոքրամասնությունների ուժերն է թուլացնում, մյուս կողմից նրանց միջևս ամրապնդում հայի կերպարը որպես ընդհանուր թշնամի։ Նորել Հովսեփյան, Արտավազ Գրիգորյան, Օր։ Շարունակվում է արտաքին գործերի նախարարի տեղակալի աշխատանքային այցը Կիպրոսի Հանրապետություն։ Արմինե Ալեքսանյանը հանդիպում է ունեցել Կիպրոսի հայկական համայնքային կառույցների ներկայացուցիչների հետ։ Հանդիպումը կազմակերպվել էր Կիպրոսի խորհրդարանում հայկական համայնքի պետական ներկայացուցիչ պատգամավոր Վարդգես Մահտեսյանի նախաձեռնությամբ։ Հանդիպման ընթացքում Մարդկոս նախարարի տեղակալը ներկայացրել է Արցախի արտաքին քաղաքականության գերակայողությունները, խոսել Արցախում առկա իրողությունների մասին, ընդգծելով մարտի 31-ին Հանրապետությունում կայանալիք համապետական ընտրությունների կարևորությունը
ժողովրդավարական պետականության շարունակական ամրապնդման տեսանկյունից։ Արմինե Ալեքսանյանն անդրադարձել է նաև Արցախ Սփյուռք հարաբերություններին, ընդգծելով հայկական համայնքային կառույցների դերը թե Սփյուռքում հայապահպանության, և թե հայրենիքում, մասնավորապես Արցախում, ռազմավարական նշանակություն ունեցող ոլորտների զարգացման ուղված տարբեր ծրագրերի իրականացման գործում։ Կողմերը կարևորել են նմանատիպ հանդիպումների պարբերական անցկացումը, համագործակցության նոր ուղղությունների շուրջ մտքերի փոխանակման և հետագա քայլերի նախանշման նպատակով։ Արցախի նախագահի թեկնածու Աշոտ Ղուլյանն այսօր նախընտրական մի շարք հանդիպումներ է ունեցել Մարտունու շրջանում։ Վարանդա և Կաղարծի գյուղերում կազմակերպված հանդիպման նաև մեր նկարահանող խումբն է ներկա գտնվել։ Աշոտ Ղուլյանը ներկայացրել է իր նախընտրական ծրագիրը, որտեղ առանձնացրել է կառավարման արդյունավետ համակարգի կիրառումը, գյուղական համայնքների զարգացումն ու ժողովրդագրական վիճակի բարելավումը։ Աշոտ Ղուլյանը նախագահական ընտրություններում հանդես է գալիս 11-րդ համարի տակ։ Այս կարգավիճակում առաջին անգամ է հանդես գալիս, իսկ հանրահայ ղեկավարած Արցախի ժողովրդավարական կուսակցության համար սա 4-րդ պարլամենտական ընտրություններն են։ 15 տարի խորհրդարան ղեկավարած Թեկնածուն նախընտրական հանդիպումներում ընդգծում է կառավարման համակարգը փոխելու անհրաժեշտության մասին։ Մենք ունենք այսօր կառավարման մի համակարգ, որը տեղում դոփում է, հիմնական մասով դոփում է։ Մենք մեր դիմումներով գնում ենք շրջան, հիմա համայնքին ենք սկզբից դիմում, հետո շրջան, շրջանում ասում են, մենք չենք կարող դա լուծել, գնում ենք Ստեփանակերտ, Ստեփանակերտում մի դուռը փակ է, այս մեկում ասում են, գիտեք, դա մեր խնդիրը չի։ Ավելորդ քաշքշուկներից քաղաքացուն ազատելու համար աշխարհում ընդունված ձև կա, որը կարող են կիրառել նաև մեր երկրում։ Մենք առաջարկում ենք, օրինակ, պետական կառավարման համակարգում մտցնել մեկ պատուհանի սկզբունքը, որ մարդիկ չգնան հերթ կաննեն, այս մի դուռը, այ մի դուռը։ Մենք սոցիալական ծառայություններ ունենք եւ ամբողջ աշխարհում այդպես է։ Մարդ ինքը իր դիմումով գնում է հանձնում, այդ ծառայությունը ինքը նամակը լրիությամբ ստուգում է, ում որ դա վերաբերում է, այդ կառույցին էլ ուղարկում է։ Սոցիալական բազմաթիվ խնդիրներ ունեցող երկրում Թեկնածուն կարևորում է հավասար պայմանների և հավասար հնարավորությունների ստեղծումը։ Երկրի ամենամեծ դեֆիցիտը այսօր սոցիալական արդարությունն է։ Հարցնում ենք մեր գյուղերում, դժգոհ են, բողոքում են, ինչից են բողոքում։ Մարդիկ դժգոհ են ոչ թե նրանից, որ պետությունը քիչ է հատկացնում, հակառակը կա, վերջին տարիներին այնքան, տեսեք, գյուղատնտեսությանը լիքը միջոցներ ենք ուղարկում, սոցիալական ծրագրերին ուղարկում ենք, բայց այդ սոցիալական ծրագրերը մեկին երեք անգամ է հասնում, մյուսին մի անգամ էլ չի հասնում։ Ժողովրդագրության խթանման համար առաջարկում են նոր ծրագիր, որով երրորդ և հաջորդ երեխաների ծննդյան դեպքում սահմանվելու է 1.500.000 միանվագ դրամական վճար, մինչև երեխայի 2 տարին լրանալն է, մայրը նվազագույն աշխատավարձի չափով նպաստ կստանա։ Մարինե Մկրտչյան, Հովիկ Արաքելյան, օր։ Զարգացած տնտեսությամբ անվտանգ երկիր, որտեղ օրենքի գերակայության դեպքում հնարավոր կլինի կյանքի կոչել ցանկացած ծրագիր։ Նախագահի թեկնածուներից Ռուսլան Իսրայելյանն այսպես է պատկերացնում Արցախի ապագան, որը խոստանում է, եթե ընտրություններում ստանա հանրության վստահությունը։ Թեկնածուի նախընտրական հերթական հանդիպումը դադիվանքում էր։ Ռուսլան Իսրայելյանը նախընտրական քարոզարշավը Շահումյանի շրջանում սկսել է դադիվանքում մոմավառությամբ։ Համանուն համայնքում հանրապետության նախագահի թեկնածուն խոսել է գյուղերում առկա խնդիրներից ու անելիքներից։ Վստահ է, եթե երկիրն անվտանգության խնդիր չունենա, մյուս հարցերը լուծելի են, իսկ անվտանգությունը հնարավոր է ապահովել արդի տեխնոլոգիաներով։ Ընդհանրապես առնվազն զինվոր չպիտի երևա։ Այսօրվա մեր ժամանակաշրջանում 21-րդ դարի 2-րդ տասնամյակում կա այնպիսի հնարավորություններ, որ զինվորը կարող է պարզապես նստի մի բունկերում ու հետևի ամեն ինչին, հսկի ամեն ինչը։ Նախընտրական ծրագրերի իրագործումը Ռուսլան Իսրայելյանը պատկերացնում է միայն տնտեսության շոշափելի զարգացմամբ։ Կարծում է, որ տարբերապրանքատեսակների հարցում կարող ենք ինքնաբավ լինել, նաև արտահանման մասին մտածել։ Ընտրվելու դեպքում Իսրայելյանը կգույքագրի երկրում առկա ազգային ունեցվածքը, ըստ որի կուրվագծեն, թե որ շրջանում ինչ ճյուղեր կարելի է զարգացնել։ Համապատասխան աշխատանքային խմբերով ուսումնասիրություններ անցկացնել, թե յուրաքանչյուր տարածք ինչ հնարավորություններ, ինչ հատկություններ ունի, վերջապես Սովետական Միության տարիներին Արցախի յուրաքանչյուր տարածք, տարածաշրջան ունեցել են իրենց ուղղվածությունը, մեթե խաղաղագործություն, մեթե անասնապահություն, մեթե մեկ ուրիշ բան, մենք այդ ամեն ինչը պետք է հաշվի առնենք։
Հանրապետության նախագահի թեկնածու Ռուսլան Իսրայելյանն ընտրողներին երկրի վերալից քավորում է խոստանում։ Փաստում է առողջ քաղաքացիական հասարակության անհրաժեշտություն կա։ Հանրությանը չի մեղադրում, բայց մատնանշում է պատճառներն ու անելիքները։ Ժողովուրդը չարությամբ են լցված։ Իմ կարծիքով այդ չարությունը գալիս է անարդարությունից։ Իսկ անարդարությունը ծնում է օրենքի դերակա չլինելը։ Եթե բոլոր օրենքի առաջ հավասար լինեն, իմ կարծիքով արդարությունը արդեն կապահովի ու այս մտնոլորտը կփոխվի։ Ես մտադիր եմ երկրում ստեղծեմ դրական մտնոլորտ։ Մենք բոլորս պարտավոր ենք իրար սիրենք հարգենք։ Երկրում պետք է տիրի համերաշխություն։ Ռուսլան Իսրայելյան նորվա ընթացքում հանդիպումներ է ունեցել Շահումյանի շրջանի այլ բնակավայրերում ևս։ Նարեկ Սահակյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։ Նախագահի թեկնածուներից Աշոտ Դադայան նորվա հանդիպումների շարքն ավարտել է Քարինտա գյուղում։ Ընտրողների հետ հանդիպմանը խոսել է իր ծրագրային դրույթներից, նաև այն մասին, թե ինչպիսին է պատկերացնում Արցախի գյուղական բնակավայրերի ապագան և ինչ է անելու, որ այդ ապագան լուսավոր լինի։ Հզոր պետություն անհոգ ապագա կարգախոսով է քարոզարշավը շարունակում նախագահի թեկնածու Աշոտ Դադայանը։ Անկուսակցական է, պայքարի է դուրս եկել իր ուժերին, վստահ, համոզված է, գյուղերն էլ պետք է իրենց ուժերի վրա վստահ լինեն։ Կարևոր է համարում, որ գյուղատնտեսության զարգացման ծրագրերը հասանելի լինեն առաջին հերթին հենց գյուղերի բնակիչների համար։ Արցախի հանրապետությունում կան շատ լավ ծրագրեր, օրինակ տրամադրում են սերմացու, պարարտանյութ, ոռոգման համակարգ, տնկիներ, բայց համայնքները շրջելուց, ժողովրդի կարծիքը լսելուց պարզում է այն, որ գյուղացիները երևի իմ հաշվարկով եմ ասում, 1-3% սկի չի օգտվում այդ ծրագրերից։ Մենք այդ ծրագրերի հասանելիությունը, մատչելիությունն ենք ապահովելու։ Արտաքին քաղաքականությունն էլ նախագահի թեկնածուի նախընտրական առաջնահերթությունների թվում է։ Համոզված է, Արցախի անկախությունը վաղ է ուշ ճանաչվելու է և Արցախն էլ դառնալու է միջազգային ընտանիքի լիիր ավանդամ, սակայն թե մինչ այդ, թե դրանից հետո ավելի կարևոր է սեփական անվտանգությունը պաշտպանել կարողանալը, բանակը մշտապես իր ուշադրության կենտրոնում է լինելու, խոստանում է նախագահի թեկնածուն։ Ադրբեջանը բանակցության լեզուն չի հասկանում, ինքը մենակ ռազմական լեզուն է հասկանում, դրա համար պետք է առաջին հերթին հզորացնենք մեր ռազմա արդյունաբերությունը և անսասան պահենք մեր սահմանները։ Աշոտ Դադայանը նաև պետական ինստիտուտների արդյունավետության մասին է խոսել, արդարադատության գործող համակարգից դժգոհ չէ, բայց այն կատարելագործելողությամբ դեռ անելիքներ է տեսնում։ Կան այն բոլոր նախադրյալները, որպեսզի ունենանք ավելի լավ, ավելի բարեկեցիկ, ավելի անհոգ ապագա ստեղծենք, մենք մեր ձեռքերով պետք է կերտենք հանրության հետ միասին։ Նախընտրական քարոզարշավի մեկնարկիցի վեր խոստումների այս պաշարով Աշոտ Դադայանը հասցրել է արդեն 40 համայնք այցելել, հանդիպումների շարքը շարունակվելու է։ Գենադի Երեմյան, Մերուժան Հայրապետյան, օր։ Կիրակի առավոտյան ողբերգական դեպքի մասին են հաղորդել քնչական կոմիտեից։ Մարտի 8-ին ժամը 9:30-ի սահմաններում Շուշի քաղաքի Արցախ բանկ փակ բաժնետիրական ընկերության մասնաշենքում հայտնաբերվել է պահակակետային Արցախի հանրապետության ոստիկանության պետական պահպանության վարչության գումարտակի ոստիկան Մարտունու Շրջանի 1997 թվականին ծնված բնակչի Դին հրազենային վնասվածքով, իսկ դիակի մոտ վերջինիս հաշվեցուցակային ատրճանակը մարտական դիրքում։ Փաստի արդիվ Արցախի հանրապետության քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության վարչությունում հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 109-րդ հոդվածի առաջին մասով, սպառնալիքի, դաժան վերաբերմունքի կամ անձնական արժանապատվությունը պարբերաբար նվաստացնելու ճանապարհով անձին անուղակի դիտավորությամբ կամ անզգուշությամբ ինքնասպանության հասցնելը։ Հայտնվում է, որ քնչական կոմիտեի նախագահի որոշմամբ կազմվել է քնչական խումբ, իրականացվում են անհետաձգելի քնչական գործողություններ, նշանակվել են մի շարք փորձաքննություններ։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության վերջին տվյալներով աշխարհում կորոնավիրուսով վարակված է 111,753 մարդ, մահացել է 3,888 հիվանդ, բուժվել 62,722 մարդ։ Հիվանդների թիվն ավելի արագ է ավելանում Իրանում, որտեղ օրվա ընթացքում 595 հիվանդ է հայտնաբերվել, Իսպանիայում 376, Հարավային Կորեայում 165։ Ի տարբերություն այս երկրների, Չինաստանում վարակի անկում կա, օրվա ընթացքում 83 մարդ է մահացել։
Յուրահատուկ դեղ կորոնավիրուսի դեմ, որը կգնահատեն հատկապես քաղցրասերները, կորոնավիրուսի 3D մոդելից ոգեշնչված ֆրանսիացի շոկոլադագործ Ժան-Ֆրանսուա Պրեսը հաճելի անակնկալ է մատուցել Ֆրանսիայի արևմտյան Ֆինիստեր դեպարտամենտի բնակիչներին։ Նա վիրուսի տեսքով կարմիր նուշով շոկոլադե գնդակներ է պատրաստել, փորձելով քաղցր կորոնավիրուսներով ժպիտ առաջացնել մարդկանց մոտ այս դժվար ժամանակներում։ Գնորդները խոստովանել են, որ շոկոլադե կորոնավիրուսը լավագույն հակաթույնն է նոր վարակի տարածման պատճառով առաջացած վախի ու խուճապի դեմ։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մնացեք խաղությամբ։